Ժողովուրդ ջան, դե հիմա ներկայացնեմ մեր Արմավիրի մարզում կատարած աշխատանքներից, որոնք գրեթե ավարտեցինք։ Ինչի գրեթե, որովհետև հիմա դեռ որոշակի հատվածները հողային հարթացնում ենք տակերը, այնուհետև կառնևինով ջրելու ենք, որը շատ լավ խթանիչ է, ծառերի յուրաքանչյուր բույսերի արմատային համակարգը ամրապնդում է և լավ խթանում է, որ ծառը լավ կպնի, լավ աշխատի, լավ կպչողականությունը բարձրանա։ Հիմա նայենք, թե ծառերը ուր ենք հասել։ Ուրեմն մենք մինչև այս հատվածը լրիվ տնկել էինք, այս մեր մեծ ծառերը չենք տնկել։ Նայեք, ինչ բարձրահասակ, ինչ գեղեցիկ հարմար ծառեր են։ Ստեղից սկսում է արդեն բիոտան, սա աշնանն ենք արել, ստեղից լեյլանդաները։ Ստա դարոշկի պես տեղ ա մնալու։ Էս այն հատվածն ա, որ դեռ աղբը չէին մաքրել, ստեղ չէին կարող անենք։ Նայեք, տեսեք ինչ սիրուն ա նայվում, ժողովուրդ ջան։ Ամբողջը սենց պարիսպ ա լինելու։ Ինչն ա ասածը, ժողովուրդ ջան, տեսեք մեր համ աշխատանքների արդյունքը, համ էլ այն բարեխիղճ մարդկանց, որ այսենց տարածքը բուսականությունով լեցնում են։ Ամեն մարդ չէր, որ կկամենար էլի, կամ շատերը ցավոք մենակ իրանց ներսի մասին են մտածում։ Հիմա ամբողջ այս պարիսպի դրսով, այս տարածքով սաղ բուսականություն ա լինելու։ Նայեք, ժողովուրդ ջան, նորից ինչն ա ասածս, որ սա բնական պատ ա լինելու, շատերը ասում են, վայ, պատին մոտիկ եք տնկել, պատից ինքը 60 սանտիմետր հեռու ա, սա լինելու ա կենդանի պատ, այսենց պահեմ, տեսեք, կենդանի պատ, այսինքն ինչ ա նշանակում կենդանի պատ, բուսական պատ ա լինելու, դեղնավուն, արանքները 4 մետրը մեկ, արիզոնկայի կապտավուն գույնը։ Ու այսենց մենք բոլոր մեր աշխատանքները անում, նկարում, ներկայացնում ենք, օրինակ ենք ծառայում, բացատրում ենք, որ ամեն մեկս սիրենք բնությունը, բուսականությունը, որը մարդու կյանքի ամենակարևոր բաներից է, սրանով ամենագեղեցիկ տեսարան չես ստանում, բուսականություն ա սա, նաև տարածքը լցնելու ա մաքուր թթվածնով, բակտերիասպան հատկություն ունեն նաև այս բույսերը, որոնք ամբողջ մեր այս տարածքը լցնելու են ախտահանված մաքուր օդով։ Սենց օրինակ բերեմ, էլի, չեմ ասում ինչքան հիվանդություն կա վերացնում ա, բայց կարող եք ուսումնասիրել և տեսնել, որ մշտադալար բույսերը շատ կարևոր դեր ունեն մեր շրջապատի համար։ Դե հիմա կանցնենք արդեն կառնևինի գործողությանը, ջրելուն և կասենք, սա էլ ավարտեցինք։ Այսքանը։